Եվս մեկ թումո այս անգամ Ստեփանակերտում 3D մոդելավորումից մինչև ռոբոտաշինություն, լուսանկարչություն ու գրաֆիկական դիզայն։ 500 ուսանողներ այս ամենը թումոյում կսովորեն շաբաթը 2 անգամ։ Աշակերտներից էլ առաջ նորաբաց թումոյում են Սերժ Սարգսյանը եւ Բակո Սահակյանը։ Նրանք մասնակցել են թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի բացմանը։ Այս կենտրոնի արցախյան մասնաճյուղը կխորհրդանշի Արցախի տեխնոլոգիական վերածնունդը։ Մանուիլիցյան, Նորայր Հովսեփյան, ժամը լրատվական։